Ողջույն Factors TV հյուրը հանրապետություն կուսակցության ղեկավար Արամ Սարգսյանն է բարձրացել։ Պարոն Սարգսյան, դուք տեսնում եք այսօր Արցախի հարցի շուրջ, այսպես ասենք, տարաձայնությունների պատճառով իշխանապողության սցենար Հայաստանում։ Եթե սեպտեմբերի 2-ի հանրահավաքի հիմնական ուղերձները լսենք, ընդդիմադիր ուժերը ասում են, այո, պետք է տեղի ունենա այդ իշխանապողությունը, օրինակ, որովհետև Նիկոլը ըստ Իշխան Սաղաթելյանի չի արտահայտում հայ ժողովրդի հավաքական կամքը, եւ եթե շատ մարդիկ լինեն, մարդկանց թիվը աճի, Նիկոլի չլինելը կֆիքսվի նաեւ դե յուրը։ Խնդրեմ։ Նախ ասեմ, որ երբ որ սահմաններին ամեն օր կրակում են, Լաչինի միջանցքն էլ դեռ բացված չի, բնականաբար մարդիկ պիտի որոշակի ելքեր որոնեն, եւ քանի որ Աշուն գարունն էլ Հայաստանում համարվում է ընտրական ակտիվացումների սեզոն, համապատասխան քաղաքական ուժերը պիտի ակտիվանան, բայց իրենք որևէ նոր բան չեն ասում իրենց ցանկացած ակտիվանալուց, քանեն ինչ ասում էին պատերազմից հետո, իսկ այդ փոխված չփոխված ասույթը միշտ բերել է նրան, որ վրաններ են դրել, հետո իրենք էլ այդ վրանները հավաքել են, այսինքն նման տեսակ հետ ասող մարդիկ հետևություններ չեն անում իրենց գործելավոճի, հետևանքների եւ արդյունք չհասնելու առումով, իսկ որպեսզի արդյունքներ գրանցեն եւ որպեսզի հանրային լայն զանգվածներ միանան իրենց, իրենք պիտի ասեն Նիկոլը չի ով է, եւ երկրորդ հետ ով պիտի ասի, որ ինքը գալուց հետո ինչ է անում, որ Լաչինի միջանցքը բացվի, ինչ է անում, որ Հայաստանի սահմաններին չկրակեն։ Այ այս հարցերի պատասխանն է, որ պիտի տա ցանկացած քաղաքական ուժ, քաղաքական կուսակցություն, որը քաղաքական դաշտում գործունեությունը ծավալում։ Ես բաց ճակատով ես ասում եմ, որտեվ ես մշտապես այդ ուղությունների եւ դրա լուծումների մասին ասել եմ։ Գուցե մարդկային մի որոշակի խումբ դա ընդունել է, մի ավելի մեծ ստվարխումբ չի ընդունել, բայց ես պոպուլիստ չեմ ու շարունակում եմ այդ կրկնել, եւ ես կարծում եմ, որ Հայաստանը պիտի դառնա համաշխարհային հանրության մաս, որովհետեւ թե Արցախի, թե Հայաստանի, Հայաստանում առաջացած խնդիրների աշխարհակաղակական, տնտեսական, անվտանգային, սպառազինության, բանակի լուծումները բոլորը այդ դաշտում են։ Ռուսաստանում չկան լուծումներ, Ռուսաստանը մնացել է 20-րդ դարի կեսերի մտածելակերպի մեջ, եւ այդ մտածելակերպով եւ այդ ունեցած տեխնոլոգիաներով ինքը պարտվում է ամենտեղ։ Մենք, դուք ասացիք, Ռուսաստանում չկան լուծումներ, կխոսենք սեպտեմբերի 3-ի որոշման մասին, մտնել ԵՏՄ եւ դրա հետևանքները, բայց մինչեւ դա, քանի որ մեր ընդդիմության հարավակից ենք խոսում, տեսեք, ես փորձում էի լսել այն քննադատությունը, որը ուղված կլինի Լավրովի նոր պլանին, որը ինչի մասն է, Արցախը Ադրբեջանի մեջ կազմալուծելու հայկական ուժերի կողմից մեկ որպես միավոր քանդելու, ոչնչացնելու եւ ինտեգրելու Ադրբեջանին, բայց լսեցի հետեւյալը. Շարլ Միշել, մենք չենք զիջելու այլևս, մենք ստանալու բան ունենք, դու եւ քո խամաճիկ Նիկոլը այլևս չեն կարողանալու Ադրբեջանի սպառնալիքի տակ հայ ժողովրդին նոր զիջումներ պարտադրել, իսկ ինչ էր առաջարկել Միշելը, Եվրամիության խորհրդի նախագահը, ասում էր քայլ առ քայլ լուծենք ապաշրջափակման խնդիրը Արցախի, մասնավորապես, տեսեք, Լաչինի միջանցքը պետք է ապաշրջափակվի նախկին համաձայնագրերի եւ միջազգային քրեական դատարանի որոշման համաձայն։ Նախկին համաձայնագրերը եւի նոյեմբերի 9-ը նկատի ունեն, հա, եւ ասում եմ, աղդամի ճանապարհով մատակարումները կարող են լինել հիմնական կարիքների հրատապ եւ ամենօրյա ապահովման կոնկրետ եւ կայուն լուծման մաս։ Այսինքն այս մարդը ասում է, վերադարձրեք Լաչինի նախկին կարգավիճակը, ինչը միջանցքային տրամաբանություն։ Ձեր կարծիքով ինչու մեր ընդդիմությունը որևէ գնահատական չտվեց Լավրովի այդ նոր պլանին, բայց Միշելի այս լուծմանը ինչ ասես ասացի։ Որովհետև այդ ընդդիմությունը հիմնական մասով կամ գործակալ է, կամ ռուսական ազդեցության գոտում եւ նրանց թելադրանքով գործնեություն ծավալող միավորներ։ Եվ իրենց խնդիրը ոչ թե Արցախի հարցի լուծումն է կամ Հայաստանում առաջացած ճգնաժամի
հաղթահարումը, այլ սեփական իշխանությունը վերահաստատելը, սեփական ունեցվածքը պահելը, սեփական ազդեցությունը ավելացնելը, այնպես ինչպես նախկինում արել են, ինչի դեմ 2020 թվականից պայքարել ենք մենք։ Չէ, բայց այս հարահավաքը Արցախի փրկության թեմայով էր։ Լավրովի ասաց է, հետ փրկության նման չի։ Այսինքն չքննադատել մի ծրագիր, որը Արցախի տարալուծման մասին է, տրամաբանությունը ո՞նց է։ Գիտեք, Հայաստանի Հանրապետության ցանկացած տաքստովարորդ, լավ իմաստով եմ ասում տաքստովարորդին, որևէ կերպ այդ մասնագիտությունը չեմ թերագնահատում, ուղղակի իրենք մարդկանց հետ շատ են շփվում, կամ Վարշավիր, կամ մատնահարդար, ասում է, որ Ռուսաստանի ներխուժումը Ուկրաինա է, ագրեսիա է, Ուկրաինայի ինքնիշխանության անկախության դեմ։ Այդ ընդդիմությունը, որ իրեն քաղաքական է համարում, ինքը չի ասում տենց բան, երբեք չեն ասում իրենք նման։ Դե նա Ուկրաինան է, մերը չի, սա ու Արցախ։ Դա կապ չունի, երբ որ դու ուզում ես արդարություն, դու պիտի ասես, որ այն ինչ որ Ռուսաստանն անում է Ուկրաինայում, դա ագրեսիա է։ Այդ դեպքում էլ աշխարհը կընդունի, այն ինչ որ Ադրբեջանը անում է Լեռնային Ղարաբաղում, դա ագրեսիա է։ Եթե դու չես ընդունում, որ Ուկրաինայում տեղի ունեցող ագրեսիա է, չես էլ կարող աշխարից ու Շարլ Միշելից պահանջել, որ ինքն ընդունի, որ Ադրբեջանի արած Լեռնային Ղարաբաղում ագրեսիա է։ Էս պարզ բան է, չէ՞։ Չի լինում երկակի ստանդարտներ, դա քաղաքական միավոր են, իրենք տեսակետ պիտի ասեն, իրենք պիտի ասեն, որ Ռուսաստանը լավ է արել, որ մտել է Ուկրաինա, կամ իրենք պիտի ասեն հակառակը։ Այսօր էլ խնդիրների լուծումը երկու հարթության մեջ է, եւ այդ խնդրին հստակ անդրադարձավ Հայաստանի Հանրապետության վարչապետը իր իտալական հեռուստատեսությանը տված հարցազրույցում, որտեղ ասեց, որ ռուսները մեղադրում են իրեն, որովհետեւ Հայաստանը ժողովրդավար է, եւ կառավարությունը դրդում են, որ միջոցներ ձեռնարկեն Ռուսաստանին դուրս հանելու համար, մենք էլ ասում ենք, որ Ռուսաստանը իր ձեռնարկած քայլերի կամ չձեռնարկած քայլերի հետևանքով է հեռանում։ Երկրորդ ասաց, որ արևմուտքն էլ, արևմուտքը մեղադրում է, որ ռուսների հետ ենք հապկում ու ԵՏՄ-ում ենք, ռուսներն էլ մեղադրում են, որ Ուկրաինայի հարցում իրենց չեն աջակցում։ Հետո դրանից հետո ինչ եզրակացություն պիտի արվի։ Ու քաղաքական դաշտի ինչ եզրակացություն պիտի անի, ինչ եզրակացություն պիտի անի քաղաքացիական պայմանագիրը եւ Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Այստեղ եզրակացություն անելու ընդամենը երկու տարբերակ կա։ Եթե քեզ չեն վստահում ու մեր արտաքին քաղաքականության պրոբլեմը դրանում է, ուրեմն այդ պրոբլեմը հաղթահարել է պետք, իսկ հաղթահարել ունի երկու ձև։ Կամ ասում ես, ես Լուկաշենկոյի նման դառնում եմ Միութենական պետություն, մտնում եմ Միութենական պետության կազմի մեջ, ինչը ասում են այդ միտինգավորները ենթագիտակցական մակարդակում, բայց բարձրաձայն չեն ասում, չունեն այդքան խիզախություն, որ այդ բարձրաձայն ասեն։ Դե նրանցից մեկը ասում է, նրանցից մեկն ասում է, այո, այն էլ ասում է որոշակի տոններով, կամ ասում ես, որ ՀԱՊԿ-ից ու ԵՏՄ-ից պետք է դուրս գալ։ Մենք ասելով ի նկատի ունեմ մեր կուսակցությունը եւ արևմտյան արժեքներ կիսող մյուս կուսակցությունները, որոնք կան Հայաստանի Հանրապետությունում, ասում ենք հետեւյալ բանը, որ եթե անգամ դառնում ես Միութենական պետություն, այդ Միութենական պետության ունեցած տեխնոլոգիաները, սպառազինությունը, բանակը, բանակի մարտավարությունը բավարար չի, որպեսզի դու կարողանաս Ադրբեջանի դեմ պայքարել, որպեսզի մենք կարողանանք մեր զինվորին տալ այն զենքը, այն սպառազինությունը, որով ինքը հավասարը հավասարին կպայքարի Ադրբեջանի դեմ, իսկ իր ունեցած խիզախությամբ նաև կհաղթի։ Այսինքն, եթե մենք ուզում ենք, որ մեր սահմանները պաշտպանված լինեն, մեր երեխեքը արժանապատիվ զենքով կրվեն ու կարողանան հաղթել, մենք պետք է զենքը գնենք արևմուտքից։ Վաճառում է արևմուտքը, չի վաճառում արևմուտքը, այս խնդրի ուրիշ թեմա է, մենք պետք է ամեն ինչ անենք, որ ինքը վաճառի, մենք պետք է կախվենք իր վզից, ասենք վաճառի այդ զենքը մեզ։ Մենք չենք փորձում այդ ուղղությամբ քայլեր անել։ Ֆրանսիայի հետ ոնց որ թե ինչ որ շփումներ կա։ Գիտեք ինչ, ինչ որը միանշանակ կա, բայց այդ ինչ որից բողոքում էր, չէ՞, վարչապետն ասում էր, նրանք էլ չեն ընդունում, նրանք էլ չեն ընդունում։ Ես խոսում եմ սրա մասին, ես չեմ ասում, որ քայլեր չեն արվել։ Իհարկե քայլեր կան, իհարկե այս վերջի ընթարման ժամանակ, որը տեղի ունեցավ Սոտքում, բավականին լավ դրսևորվեց այն ձեռքբերումները ռազմաարդյունաբերության ոլորտում, ինչը մենք ունենք, ու այն գնումները, ինչը մենք կատարել ենք, ու ապրեն մեր զինվորները, ապրեն մեր տղեկը, ու իրենք լրացին դրա համար, ու Ալիևը ինչի է շտապում։ Ալիևը շտապում է, որովհետև շատ լավ հասկանում է, որ եղել է Արցախյան առաջին պատերազմ, եղել է Արցախյան երկրորդ պատերազմ, իսկ թվերի ցանկը երկուսով չի ավարտվում, երկուսից հետո կա 3, 4 եւ այլը, մինչև անսահմանություն։ Ինքը ուզում է հիմա վերջնականապես լուծել այդ խնդիրը,
որպեսզի չլինի Արցախյան երրորդ պատերազմ, որում կարող ենք մենք հաղթել։ Իսկ որպեսզի խնդիրը այդպես լուծի, ինչ անել պետք։ Պետք է հայաթափել Արցախը։ Ամբողջությամբ հայաթափել Արցախը։ Ու այս Արցախի հայաթափման խնդրում է, որ պիտի քաղաքական կուսակցությունները լուծումներ ասեն, որ Արցախը չհայաթափվի։ Իսկ այդ կուսակցությունները փոխանակ լուծումներն ասեն, իմ կարծիքով Ռուսաստանի բզբզոցներով Արցախում ներ իշխանական հեղաշրջում են անում։ Դա հեղաշրջում էր։ Իմ կարծիքով միանշանակ, այո, իմ կարծիքով դա ռուսների կողմից պլանավորված, ծրագրավորված ռեալ հեղաշրջում էր, որի նպատակն է Արցախում անել հեղաշրջում, այնտեղ ժողովրդի եւ քաղաքական կուսակցությունների ճնշմամբ փոխել իշխանությանը, հետո նույնը պրոյեկտել Հայաստանի վրա, ներառյալ այդ հարցում կիրառելով նաեւ Երևան քաղաքի ընտրությունները, որտեղ իրենց տարբեր թևերից հավաքած Գազպրոմներով ֆինանսավորվող թեկնածուներով գալ մտնել Երևանի ավականի եւ այնտեղ միավորվելով փորձել վերցնել իշխանությունը, որից հետո հայտարարել, որ հանրային տեսակետը փոխվել է նախորդ ընտրության համեմատ եւ պետք է արտահերտ ընտրություններ անել եւ փոխել Հայաստանի ընդհանուր իշխանությունները, այս առումով գնալ ցնցումների, այսինքն մեխանիզմը քաղաքական ճանապարով, ես կարծում եմ Ռուսաստանը դրել էր այդ ուղղության վրա եւ հիմնական խնդրի լուծումն էլ այդ դաշտում է, բայց իրական լուծումները Արցախի, որտեղ իշխանապողություն եղավ, բացարձակ ուրիշ դաշտում է, այդ Աղդամի ու Լաչինի ճանապարհների համազոր դառնալու և այդ համազորությունը ինչ որ ձև ցույց տալու, այդ առումով համաշխարհային հանրության համար հասկանալի լինելու դաշտում է, որում ցավոք սրտի մեր արտաքին քաղաքականությունը կաղում է, Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը այդ առումով ոչինչ չի ասում, անկամ տեսակետ, ինչ ես համարում եմ սխալ, ինչքան էլ մենք ասում ենք, որ Լեռնային Ղարաբաղի ներքաղաքական կյանքի եւ քաղաքական գործունեության պատասխանատուն Լեռնային Ղարաբաղի իշխանություններն են եւ Հայաստանը երբեք էլ տարածքային պահանջներ չի ունեցել Ադրբեջանից, որ այդտեղ մարդկանց իրավունքների եւ ինքնորոշման խնդիր է, միևնույն է, Ֆրանսիայի Փարիզի քաղաքապետը գալիս է, հումանիտար բեռ է բերում եւ տեսակետ է ասում, Հոլանդիայի, Նիդերլանդների ներկայացուցիչը տեսակետ է ասում, ուղեկցում է իրեն, քաղաքային ներկայացուցիչը, այսինքն Հայաստանը այստեղ լինելով պարտավոր է արտգործնախարարությունը այդ առումով տեսակետ ասել, մենք օրինակ տեսակետ ասում ենք այդ առումով խնդիրների լուծման, ես չեմ տեսնում քաղաքական դաշտում ուրիշ քաղաքական ուժ, որ խորանում է դրա մեջ ու փորձում է տեսակետներ ասել, իսկ Աղդամի ճանապարհի փակելու բաց լինելու խնդիրը Ադրբեջանը շատ լավ օգտագործում է, հրաշալի, եւ ինքը կարողանում է հասկանալի դառնալ միջազգային հանրության համար, որովհետեւ խնդիրը ոչ թե Աղդամով մի անգամ հաց տանելու մեջ է, այլ Աղդամի ճանապարհ ընդհանրապես գործելու մեջ, ու այստեղ խնդիր կա, տեսեք, Ադրբեջանի ներթափանցման ճանապարհ է դա լինելու, ռազմական ներթափանցում, իշխանական մարմինների ներթափանցում, Ադրբեջանի հետին նպատակը միանշանակ դա է, դրանում կասկածող չկա, ուղղակի խնդիրը ուրիշ հարթության մեջ էր, նախկինում Գորիս Ստեփանակերտ ճանապարհը համազոր էր համարվում Մնջևան Բաքու ճանապարհի հետ, Մեղրի Միջանցքի, ասինքն ասում են կբացեք Մեղրին, կբացվի Լաչինը, հիմի ասում են կբացվի Գորիս Ստեփանակերտը, եթե բացվի Աղդամ Շուշին, Զանգեզուր Միջանցքից ոնց որ չեն խոսում վերջին, տեսեք, այսինքն իրենք ասում են աշխարհին, որ ու աշխարհն էլ ասում է համազոր համեմատություն է, այ Մեղրի Միջանցք ու Լաչին համազոր չի, բայց այստեղ համազոր է առավել եւս, որ իրավական առումով երկուսն էլ Ադրբեջանի տարածքում են, հիմի տեսեք, երբ որ էկոլոգները փակեցին Գորիս Ստեփանակերտ ճանապարհը, Աղդամի ճանապարհը փակվեց այդ ժամանակ, մինչև այդ պատերազմից հետո շաբաթը երկու անգամ ադրբեջանական զինվորական միավորումները, զինուժը այդ ճանապարհով գալիս գնում էր Շուշի, Ստեփանակերտ, այո, Ստեփանակերտ, այո, գալիս էին Կարմիր Շուկայով եւ այլ Աղդամով մտնում էին, գնում էին Շուշի, եւ քանի անգամ եղել է այն ժամանակ, որ մերոնք փորձ են արել ճանապարհը մոտավորապես Կարմիր Շուկայի մոտ, կարծեմ երկու անգամ փակել են, երբ որ փակվեց էկոլոգներով ճանապարհը դեպի
Ստետ Պանակերտ, Լեռնային Ղարաբաղի բնակչությունն էլ ճիշտ արեց, փակեց Աղդամի ճանապարհ. Հիմա էս ադրբեջանցիները ինչ որ սուպեր նախագիծ են արել, որով, չգիտեմ, մեր մարզահամերգային համալիրի նման Երևանի մոտարապես մեզանից գողացած այդպիսի մի նախագիծ է, ինչքան աչքովս ընկավ իրենց կայքերում, ուզում են կառուցել Ստեփանակերտում, պլյուս ուզում են կառուցել մինչև 28,000 մարդու համար բնակավայր իբր փախստականների, որ նրանք հետ վերադառնան Լեռնային Ղարաբաղի տարածքում, Արցախի տարածքում, Շուշիում, հա, խնդիրը երկուսն էլ Շուշիում կառուցելու վրա է, իսկ Շուշի հասնելու համար հիմա իրենք լրացուցիչ 100 կիլոմետր ճանապարհ են անցնում, դրա վերջին 5-6 կիլոմետրն էլ քարին տակով, որը գրեթե անանցանելի ճանապարհ է, ոչ թե գրեթե անանցանելի ճանապարհ է, այդտեղ որպեսզի անցում ունենաս նորմալ, շատ լուրջ միջազգային չափանիշների ու բավականին երկար կամուրջ է կառուցել պետք, որը 1-2 տարվա խնդի չէ, ինչ որ Ադրբեջանը ասֆալտ փռելով գնում է. Այսինքն իրենք ռեալ կոմունիկացիոն խնդիր են ուզում լուծել, իրենք ուզում են ասեն, մենք Շուշիում փախստականների համար տուն ենք ուզում կառուցել, մենք մշակութային օջախ ենք ուզում կառուցել, իսկ այդ վատ Ղարաբաղցիները փակել են այդ ճանապարհը մեր տարածքում, սեպարատիստական, ինչ որ եւ այլը եւ այլ, եւ իրենք այդ ենթատեքստում փորձում են ուժային լուծում ունենալ, այ ամբողջ խնդիրը էստեղ է, հող են նախապատրաստում այդ ճանապարհը ուժային ճանապարհով բացելու համար։ Ուժը որն է, պարտադրանքով այդ հումանիտար բեռները քաղաքացիական անձանց մասնակցությամբ ուժ կիրառվի եւ մցնա, թե ռազմական բախում։ Ես չեմ բացառի Ադրբեջանի կողմից որևէ տարբերակ, առավել եւս որ իրենք պիտի նայեն աշխարհակաղակական դրա հնարավորությանը եւ աշխարհի պահվածը։ Դե Էրդողանն ու Պուտինը այսօր հանդիպում են, դրանից հետո մենք սպասենք Ադրբեջանի ակտիվացման, թե ամեն դեպքում նրանք չեն խոսի Արցախից։ Ես կարծում եմ, որ Էրդողան-Պուտին հանդիպումից հետո ակտիվացումներ չեն լինի, եւ կողմնակից չեմ են քաղնուրը վերլուծաբաններին, որոնք ամեն հանդիպումից առաջ իրենց լայվերն ավելացնելու համար վայնասուն են դնում, ու երբեք էլ ներեգություն չեն խնդրում, որ այդ իրենց ասած վտանգները տեղի չունեցել։ Ես կարծում եմ, որ Էրդողանը հիմի ամեն ինչ անում է արևմուտքին դուր գալու համար, որովհետեւ երկրաշարժից հետո ունի լուրջ պատճառներ ընդեղ գնալու, եւ նաեւ իր երկրի տնտեսական ու լիրայի տնտեսական անկումը կանգնեցնելու համար իրեն շատ կարևոր է արևմուտքը։ Իսկ արևմուտքը չի ուզում, որ այս տարածաշրջանում խնդիրները լուծվեն ուժով, Էրդողանն էլ չի ուզում, որ ցեղասպանությունը, որը 2 տարի առաջ ճանաչեց Բայդենը, նույն ժողովուրդը, նույն ցեղախումբը նոր ցեղասպանություն անի ֆիզիկական ուժով։ Կներեք, բայց Լավրովը ասում է, Թուրքիան կարող է կառուցողական դեր ունենալ Հայաստան, Ադրբեջան, Ռուսաստան պայմանավորվածությունների կատարման մեջ։ Գիտեք, հենց այդ կառուցողական դերի առումով ես տեսնում եմ, որ Թուրքիան ավելին կարող է զսպող հանգամանք լինել այս պահին Ադրբեջանի նման քայլեր անելու, ոչ թե խրախուսող։ Այսինքն այս առումով, որ ասում եմ, համաձայն չեմ ենք խաղվել լուծաբանների հետ, համաձայն չեմ հենց այս տեսակետից, որտեղ Թուրքիային ձեռնատու չի։ Ուրիշ խնդիր Ադրբեջանը կլսի Թուրքիային, թե Ռուսաստանին։ Սա լրիվ ուրիշ խնդիր է, լրիվ ուրիշ խոսակցության թեմա, ու այստեղ ես չեմ կարող պնդել, որ ինչ է։ Այստեղ ես կամ մենք, կամ հայ հանրությունը, կամ համայն հայությունը պիտի ասի, թե Լեռնային Ղարաբաղի հայությունը ինչ անի, ու այդ ինչ անելը չպիտի լինի Լեռնային Ղարաբաղի լիգիտիմ իշխանությունը փոխելը։ Կներեք, ինչ անի, 3 սցենար եմ ես մատնանշում, բայց կխոսենք դրանց հարցից, բայց իշխանություն փոխելու հետ կապված ամեն դեպքում կուզեմ այս թեման մարենք, հա, վերջնականապես։ Օրինակ Ռոբերտ Քոչյանը ասում է, ես ուրախացա, երբ որ իմացա Արայք Հարությունյանի հրաժարականի մասին, միշտ դուք դա հեղաշրջում եք համարում, ես չեմ հասկանում, ինչպես կարելի է ուրախանալ հեղաշրջումով, այսինքն ինչ չէր անում կամ ինչ էր անում Արայք Հարությունյանը, որ նրա հեռացումը կարող էր երկրորդ նախագահի համար ուրախալի լինել, ինչ կարող եք ասել։ Դուք տեսել եք այն կադրերը հոկտեմբերի 27-ին, երբ որ Ռոբերտ Քոչյանը մոտենում է իմ մորս, հետո Ռուսաստանի նախագահի հետ դուրս է գալիս, ինքը այդ ժամանակ էլ ուրախ էր։ Տեսել եմ այդ։ Այո, ինքը միշտ ուրախ է, ինքը այդ կարգի ուրախ տղա է։ Դե Արցախի փրկության բանաձևը, այդ ուրախության հետևանքներ ու իր իշխանության, որ հոկտեմբերի 27-ը չբացահայտվեց, այդ ուրախության արդյունքներ, որ գույք պարտքի դիմաց մեր եղածը տվեցին օտարին, այդ ուրախության հետևանքներ, որ Հայաստանում անընդհատ ընտրությունները կեղծում էին ու տեղի էր ունենում արտագաղթ, որ Ադրբեջանը դարձավ 10 միլիոն, մենք մնացինք 2 միլիոն
900 հազար նվազեցինք։ Այդ ուրախության հետևանքն էր, որ երկրի տնտեսությունը բաժանեցին 40 օլիգարխների մեջ, բանակը մնաց տկլոր, պատերազմում մենմենակ ու դրա համար էլ պարտվեցինք։ Ռոբերտ Քոչյանին ի՞նչ մեկնաբան է։ Ռոբերտ Քոչյան մեկնաբանության կարիք չունի։ Ինքը իրենով տեղով մեկնաբանություն է։ Ուրախացել է ինչի վրա, որ Արցախի ընտրված ժողովրդով ընտրված նախագահը փոխվել է, ու հիմի ազգային ժողովով կարողան նախագահ ընտրել, ու Ադրբեջանն էլ ասի, որ այդ սեպարատիստական իշխանությունը անօրինական ու մտնի այնտեղ գործողություններ անի։ Կարող է Արայք Հարությունյանը թույլ էր, այդքան հայրենասեր չէր, պատրաստվում էր զիջումների գնալ, իսկ նոր նախագահ և իշխանության եկած նախկին ընդդիմությունը կարող են ավելի կոշտ դիրքեր զբաղեցնել։ Գիտեք, իսկ ով է որոշում, որ նորը ավելի ուժեղ է, կամ այդ նորին ինչպես պիտի որոշի։ Դա դաշնակցական է, օրինակ ազգային ժողովի նախագահը։ Չէ, ընդհանրապես կարգն է ձևել։ Որոշում է ժողովուրդը, Արայք Հարությունյանին ընտրել է ժողովուրդը։ Ես Արայք Հարությունյանի փաստաբանը չեմ ու դրան գովերգողը չեմ, բայց Արայք Հարությունյանը ժողովրդի կողմից ընտրված նախագահ էր, որը կարող էր հակակշռել ազգային ժողովին։ Հիմա ազգային ժողովի կողմից ընտրված նախագահը չի կարողանալու հակակշռել ազգային ժողովին։ Այսքան բանը Ռոբերտ Քոչյանը հասկանում է, չէ՞։ Հետևաբար, որ հասկանում է, չկա այդ հակակշիռը, այստեղ ժողովրդավարությունը տուժեց, չէ՞։ Ով է որոշելու, որ այդ հաջորդ եկածը ուժեղ մարդ է։ Ով է ասում, որ հաջորդ եկածը Արայք Հարությունյանից ուժեղ մարդ է լինելու։ Ինչով է որոշվելու, ովքեր են այդ որոշողը։ Այդ նույն ազգային ժողովը, այդ նույն ազգային ժողովի մեծամասնությունը 15 հոգի Արայք Հարությունյանինն են, 9 հոգի Սամվել Բաբայանին են, 7 հոգի էլ իրենց։ Ոնց որ թե որոշողները այդ 8 հոգին են, Ռուբեն Վարդանյան, Բակո Սահակյան, Արկադի Ղուկասյան եւ եւս մի քանի հոգի, որոնց մասին չէ։ Դե իրենց որոշացի արդյունքում էլ մենք ունեցանք այս պատերազմը, այդ պատերազմում ոչ պատրաստ էինք, ունեինք դաշնակից, որը փոխանակ մեզ աջակցեր, առեսոր Լավրովը ծրագրեր է առաջարկում, որտեղ մեզ թարիշների կարգավիճակ է տալիս, որոնք չունեն ոչ տարածք, ոչ էլ անվտանգության խնդիր ունեն լուծելու, ու եթե այդ թիմին բավարարում է, ես ինչ ասեմ։ Ես էստեղ ասելու բան չունեմ, բայց ես խնդիրը նաև այդ թիմի մեջ այդքան չեմ նայում, որտեվ այդ թիմը չէր կարող այդ խնդիրը լուծել, եթե ինքը կոնկրետ պատրվակ չվերցներ ու դա մատի փաթաթան չաներ։ Եթե այդ աղդամի ճանապարհի հարցը, հասկանում եք, այս ճանապարհի հարցն էր Արայք Հարությունյանի փոփոխության հիմնական դրտապատճառը։ Ես չգիտեմ, Արայք Հարությունյանը կողմ էր, որ այդ ճանապարհով Ադրբեջանը գնար Շուշի գար ռուսների ուղեկցությամբ, ու նույն կերպ Լաչինից մենք ռուսների ուղեկցությամբ գնայինք հետ գայինք, թե դեմ էր։ Ամեն դեպքում ասում են, որ պայմանավորվածություններ եղել է, որ միաժամանակ երկուսն էլ բացվեն Շուշին ու Աղդամ, այսինքն Արայք Հարությունյանի իշխանության ժամանակ եղել է պայմանավորվածություն, որը խախտվել է, Ադրբեջանը չի եկել եւ այլը եւ այլը, բայց հայկական կողմն ասել է, որ մենք համաձայն ենք, որ միաժամանակ երկուսն էլ բացվի, հետեւաբար Արայք Հարությունյանն էլ ասել է, հիմա եկել է մի կողմ, որը ասում է, չէ, չպետք է բացվի այդ որևէ պարագայում, ու մենք գնում ենք մաքսիմալը, մաքսիմալի, մենք չենք գնում ժամանակավոր ինչ-որ խնդիրներ լուծելու, ամեն ինչ հանգստացնելու, մենք գնում ենք մաքսիմալի, մենք ուզում ենք անկախություն։ Ես չեմ կարող կշռել ու ասել իրենցից որն է ճիշտ։ Այդ կարող է որոշել Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը, ով Լեռնային Ղարաբաղում է ապրում։ Բայց խնդիրը այս երկու մոտեցումների մեջ է։ Փոփոխությունը տեղի ունեցել այս երկու մոտեցումների արդյունքում։ Եվ նրանք, ովոր փոփոխել են, իրենք պիտի իրենց վրա պատասխանատվություն վերցնեն ու բացատրեն, թե իրենց այդ պահվածքը ինչով է արդյունավետ լինելու։ Այդ մաքսիմալի հետևից գնալու։ Այո, ինչով է արդյունավետ լինելու, ով է մեզ աջակցելու, որ այդ մաքսիմալը պահենք։ Ես ամենամաքսիմալի կողմնակից եմ։ Ամենամաքսիմալի, պատրաստ եմ ամեն կերպ։ Բայց ինչով է դա հիմնավորված, ինչով է դա երաշխավորված։ Բայց կարծում եք մաքսիմալի հետևից են գնում, որովհետև եթե Ռուսաստանը ինտեգրմալ ծրագիր է առաջարկում, նրանց հիմնասյունը պետք է լինի Ռուսաստանը, չէ՞, միշտ Ռուսաստանը այդ մեր երազանքների կատարողը եղել։ Եթե Ռուսաստանը ինտեգրման ծրագիր է առաջարկում, այսինքն ինչի վրա այն հիմնվում այդ մաքսիմալը պահանջելով։ Գիտեք, ես հասկանալի է։ Ես միանշանակ ասում եմ, որ չեմ կարծում, որ իրենք մաքսիմալի հետևից են գնում։ Ու լրիվ նա հեգնում եմ նաև ձեր հետ միասին այդ իրենց ասացին, որովհետև իրենք
իրենք այն ժամանակ էլ ասում էին, որ գույք պայքի դիմացը բխում է Հայաստանի շահերի, որ հանուն Հայաստանի են անում, որ ԵՏՄ-ը մտնել է այդ անվտանգության ամենալուրջ երաշխիքն էր, ոչինչ թե Արցախյան դիրքավորում կունենալու Հայաստանը, բայց իրականում նաև այդտեղ ներկայացված կուսակցությունները հայտնի են ամեն ինչ զիջելու իրենց դարավոր պատմության կենսագրությամբ, որ զիջելու լավ փորձ ունեն, եւ այդ ասում են, ուղղակի մանիպուլյացիա է, պարզ մանիպուլյացիա է, ժողովրդին հերոս դուրս գալու, հերոս երևալու, այն դրոշ այրողների, դրոշ ծեծողների նման էլի, դրոշ ծեծում են, բայց իրականում ոչինչ չեն անում, այս կարգի պոպուլիստական ինչ որ բան է, ասում են հասնեն իշխանության, իսկ դրանից հետո ինչ կանեն, այդ կերևա։ Իսկ ռուսական կոնտեքստում հստակ է, որ Լավրովի նաև այս վերջին առաջարկը հստակ ազգային փոքրամասնության կարգավիճակ, ավելին ոչ մի բան։ Դա ինչու էս մարդիկ ձայն չեն անում, պարոն Սարգսյան, Արցախի նորընտիր իշխանություն, համաձայն ես ռե, թե համաձայն չի, իրենք, ոչ իրենք են մի ուղերձ տալիս, որ մենք գալիս ենք այս ծրագրով, հա, ոչ Դավիթ Իշխանյանը և ազգային ժողովը են ղեկավարում և այդ երեք կուսակցություններն տալիս, Սամվել Բաբյանը օրինակ իր ծրագիրը ասում է, կարելի է հայհոյել, վիրավորել, չգիտեմ, հազար մի բան ասել այդ մարդուն, ընդունել կամ չընդունել, օրինակ, չէ, բայց նա ինչ-որ մի բան ասում, այս ծրագիրը նրանք առաջ քաշում, համաձայն է Լավրովի պլանի հետ, թե չէ, մեր ընդդիմությունը, որ իշխանապողության հայտ է ներկայացնում, համաձայն է Լավրովի ծրագրին, համաձայն չի, այս բաները մենք չգիտենք, հա, բայց լսում ենք հայրենասիրական ինչ-որ խոսքեր, իհարկե իրանք համաձայն են, իրանք ասում են, այ եթե մենք իշխանության լինեինք, Լավրովը նման ծրագիր չէր առաջարկի։ Եթե հարցնում ես ինչի, ասում են, որովհետև Պուտին Ռոբերտ Քոչյանի մորքուրի տղեն է, հալալ, ուղղակի հնդկական կինոյի նման կորցրել են, հետո իրար գտել են էլի, կամ չգիտեմ ես իմով։ Այսինքն իրենք համարում են, որ մարդկային հարկանիշներով, եթե այս մարդը լիներ, Ալիևը այդ տոնով չէր խոսի, սոտկում չէին կրակի, Լավրովն այդ ծրագիրը չէր առաջարկի։ Այս մանկապարտեզի մակարդակի քաղաքական իմացությունը կամ քաղաքական իրավիճակի վերլուծություն, չկա այդպիսի բան։ Եվ դրա համար էլ իրենց հավաքները, այդ իրենց ժամանակին փողաշխատած 5-10 հազար մարդուց ու որոշ մոլորյալներից են կողմ չի անցնում։ Նույնիսկ Հայաստանում եղած արցախցիները, որ շատ ավելի շատ են, քան 10 հազարը, չմասնակցեցին այդ հանրահավաքին։ Ինչի՞, որովհետև չեն հավատում այդ մարդկանց ու չեն վստահում, որովհետև տեսել են, համոզվել են, որ այդ մարդիկ ուրիշ բան ասում են, բացարձակ ուրիշ բան անում են, որ այսօրվա Ռուսաստանից մեր ունեցած էներգետիկ, տնտեսական, ռազմական ամբողջ կախվածությունը, որը ունենք, որը աշխարհում ամենահետամնացներից է, եկել է ռուսներից, որը ոչինչ մեզ չի տալիս, Լեռնային Ղարաբաղին էլ առաջարկում է թալիշների կարգավիճակ ազգային փոքրամասնության։ Ու այստեղ ընտրության բանը չկա, ու ինչ ասի Շարլ Միշելը։ Շարլ Միշելն ասի, չէ, գիտեք, բանը, թե Արցախում աղդամով ադրբեջանցիները չկարողանան Շուշի գնալ գալ, Եվրոպան արևմուտքը ասում է, բոլոր ճանապարհները պիտի բաց լինեն, բայց նրանք նշում են, չէ, որ Լաչինի միջանցքը, Լաչինի ճանապարհը միջանցքային տրամաբանությամբ է, Միշելը ասում, նոյեմբերի 9-ին, այո, այո, միջանցքային տրամաբանությամբ է ասում, եւ նրանք ասում են, որ աղդամը այլընտրանք չի Լաչինին, Լաչինս այսպես թե այնպես պիտի բացվի, այդ այլընտրանք չի, իրենք դեմ չեն, որ նա էլ աշխատի, բայց Լաչինը միանշանակ պիտի բացվի, ստեղ հակադրվելը կամ ինչ-որ բան ասելը, ասենք, որը ոչ հայանպաստ է կամ սխալ է, գրեթե անհնարին է, իսկ մենք ինչ ենք ուզում, որ Եվրոպան ու Արևմուտքն ասի, մենք ինչ ենք անում Եվրոպային ու Արևմուտքին, որ իրենք ավելին ասեն, մենք գնում ենք որևէ ընդառաջ քայլի, որ իրենք ավելին անեն, թե միայն մուննաթ ենք գալի Եվրոպայի ու Արևմուտքի վրա, որ ես շարեցիք, ես շարեցիք, ինչ է անում այդ հապկը, անթարթ ասում ենք հապկն է դուրս գալիս, թե մենք ենք դուրս գալիս, իմաստը որն է, ինչից ենք վախենում, որ ասենք հապկը թո դուրս գա, որ դուրս չի եկել, մնացել է, այդ մեզ խանգարում է, չէ, մենք վաղը կարող է Իսրայելին ասենք, այս զենքը մեզ պետք է, որտեղ վաղը պատերազմ է լինելու վաճառը, ինքնասի դուք հապկի անդամ եք, այդ տեխնոլոգիայը չեմ կարող վաճառել, կարող է, չէ, այդ պատրվակը բերել, նույն պատրվակ, իհարկե մենք բազմաթիվ պարտավորություններ ունենք հապկում, եւ նույնիսկ մեր բարեկան Ֆրանսիան չի կարող որոշակի զինատեսակներ մեզ վաճառել, որ քանի որ մենք հապկում ենք, մենք պիտի հապկից դուրս գանք ու հապկի քանդվելը որպես ապրանք վաճառենք Արևմուտքին, ասենք, տեսեք, քանդում ենք հապկը, որտեւ այդ Ռուսաստանն ու Ադրբեջանը այսօր միանշանակ իրար հետ են խաղում, Լավրովի այդ ծրագրից հետո, Լավրովյան հենց առաջի պատերազմից հետո, այդ մեզ պիտի ակնհայտ լիներ, Ռուսաստանը մեր բարեկամը չի,
Հայաստանի ու Լեռնային Ղարաբաղի հետ կապված բոլոր բոլոր խնդիրների լուծումը աշխարհակաղակական վեկտորի փոփոխության մեջ է։ Մենք պետք է փորձենք քաղաքակիրթ աշխարհի մաս դառնալ, որտեվ այդ քաղաքակիրթ աշխարհը ի տարբերություն Լավրովի ասում է Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը անվտանգության եւ իրավունքների խնդիր ունի, որը պիտի լուծվի։ Այդ միջազգային հանրությունն է ասում, որ Լեռնային Ղարաբաղը ու Ադրբեջանը պիտի իրար հետ բանակցեն իրենց իրավունքների մասով։ Չի ասում այդ իրավունքները ազգային փոքրամասնության մակարդակի վրա է։ Երբեք չի ասել այդպիսի բան, ասել է գնացեք բանակցեք, թե ինչ մակարդակ դուք ինքներդ կվերցրեք այդ ձեր բանակցություններում կերևա։ Այդ միջազգային հանրությունն ասում է այդ տարածքում չպիտի կրակել ու ամեն ինչ անում է որ չկրակեն։ Այդ միջազգային հանրությունն ասում է որ Ադրբեջանն ասում է որ Հայաստանում որ Լեռնային Ղարաբաղում չկա սով ու այդ ամեն ինչը հայերը հորինում են, հայերն էլ ասում են որ սով է, ասում է մոնիտորինգային խումբ ուղարկեն։ Ռուսաստանը, Թուրքիան ու Ադրբեջանը կատեգորիկ դեմ են, առ այսօր Հայաստան ուղարկած եվրոդիտորդների դեմ կռիվ են անում։ Ավելին կուլիսներում ասում են եվրոդիտորդներին հանեք, լաչինի միջանցքը բացենք։ Ինչի՞, որտեվ ուզում են այս տարածաշրջանում իրենք միայն որոշողը լինեն ու այդ որոշումները կայացնեն մեր հաշվին, մեզ իրար մեջ բաժանելով։ Ո՞վ է ասում եմդիտորդներին հանեք, բացենք լաչինը։ Ռուսերը, ռուսների բոլոր ակնարկները բաց, թափանցիկ, այդ դաշտում են։ Առ այսօր վիճում են թե եվրոդիտորդներն էին Մարիա Զախարովայի ցանկացած երկրորդ ելույթ եվրոդիտորդներին քննադատությունը։ Պարոն Սարգսյան, Նիկոլ Փաշինյանը արձանագրեց հետևյալ խնդրեմը, մարդիկ կան կընդունեն, սա մարդիկ կա, չեն ընդունի, որ մենք հապկի ընդվում ֆորմալ բառն է օգտագործում, այսինքն ձևական անդամ ենք, բայց այդտեղից օգուտներ չենք ստանում, հակառակը դրա բերումով ԵՏՄ-ի անդամ ենք, արմուտքում մեզ դիտարկում են պրոռուսական պետություն, հա, եւ այն մյուս թևը այն է, որ Ռուսաստանը մեզ դիտարկում է պրոարևմտյան պետություն, որովհետեւ ժողովրդավարական ենք, ժողովուրդը մեզ ընտրել եւ այլն եւ այլն, եւ չենք ստանում օգնություն ոչ այնտեղից, ոչ այնտեղից, այնքանով, ինչքանով որ կարող ենք ստանալ։ Սա ըստ էության խնդրի արձանագրում է, որ Հայաստանի դիրքավորումը խնդրահարույց է եւ աշխատում է իր դեմ, չէ՞, դու կիսահղի չես կարող լինել, այս թվականին չես կարող դեմք չունենալ տարբեր իրադարձությունների վերաբերյալ, ասենք ուկրաինական պատերազմ, եւ հենց Փաշինյանն էլ ասում է, մեզ ասում են դուք ինչ տեսակ եք, չէ՞, ունեք։ Հիմա որը պետք է լինի Նիկոլ Փաշինյանի իշխանության հաջորդիվ քայլերը, որովհետեւ արձանագրել խնդիր եւ դրան լուծում չտալ նշանակում է ինչ անել, անգործության մատնվել։ Գիտեք, այն արձանագրությունը, ինչ անում է Նիկոլ Փաշինյանը, ուղիղ 2 տարի է մենք անում ենք։ Ավելին, Հանրապետություն կուսակցությունը այդ անում է 2003 թվականից սկսած։ Ստեփան Դեմիրճյանի ընտրությունները կեղծելուց հետո, երբ Այքեր անունով արևմտյան մի դետորտ մեր հետ հավասար պայքարում էր Հայաստանում արդար ընտրությունների համար, այդ օրվանից Հանրապետություն կուսակցությունը դարավ արևմտյան ու պահում է այդ արժեքները։ Մենք անընդհատ այդ վերլուծությունն արել ենք։ Երբ որ հապկում ենք, այդ վերլուծությունը էլի կար։ Այդ ժամանակից մինչև հիմա ինձ պետք է, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, որը այսօր իշխանության է ժողովրդի քվեյով, այ այդ իրավիճակը ներկայացնելուց հետո հետևություն անի։ Դա այդ կուսակցության խնդիրն է։ Մեր կուսակցությունը այդ հետևությունը վաղուց արել է։ Մենք իրենց ասում ենք, բայց ձեր տարբերությունը այն է, որ դուք չեք կարող որոշում կայացնել Հայաստանի անունից կառավարել, որովհետև հանրությունը մեզ 3-4% քվե է տվել եւ արևմտյան դաշտի քաղաքական ուժերից ամենաշատ քվեն տվել է մեզ։ Իմիջայլով մենք ամենաշատ քվեն էլ հավաքել ենք Երևան քաղաքում, որտեղ մտածող ու ավելի շատ քաղաքական մասան Երևանում է։ Իրենց տվել է 52%, դրա համար որոշելու իրավունքն ունեն իրենք։ Բայց իրենք ընդունում են, որ իրենց այսօրվա այդ պահվածքը չի ընկալվում ոչ այն կողմից, ոչ այն կողմից։ Նման դեպքերում եղբայրս Վազգենն ասում էր, ու այսինքն հետևությունը ո՞րն է։ Հետևությունը կամ դու գնում ես ասում ես Ռուսաստան դառնում է միութենական պետություն։ Մեր մոտ էլ ես գնացի, մի հատ Լուկաշենկոյի ընտրի այս սեղասների միջից այդ։ Բեր դիր Լուկաշենկո ու խնդիրները կլուծվի, ամեն ինչ Ղարաբաղում կգնի տեղը։ Է Լավրովը չի ասի ազգային փոքրամասնություն, ասի Ղարաբաղին անկախություն։ Եթե հավատում են դրան, թողանեն այդ քայլը։ Մենք դրան դեմ կլինենք, մենք կդառնանք ընդդիմություն, կբանտարկեն ինչ կանեն կապճունի, անցել ենք այդ ամենը, տեսել ենք 20 տարի, առ այսօր պայքարում ենք, փողոցներում ենք։ Չեն անի։ Չեն ուզում։ Այդ տարբերակը համարում են սխալ, իսկ ես զգում եմ, որ ուղղվածություն ու որտեղ այն ուղղությամբ որոշակի քայլեր դնում են։
ժամանակ դա հապկից դուրս գալու։ Այդ յատմից դուրս գալու պետք չի վախենալ, 2000 դոլարանոց գազից պետք չի բացարձակ վախենալ։ Պետք չի, այդ ամեն ինչը փոխարինվող է։ Ամենակարևոր բանը ինքնիշխանությունն է սեփական ուժերին հավատալը։ Պետք է քաղաքակիրթ աշխարհի մաս դառնալ։ Քաղաքակիրթ աշխարհը այն ինչ որ առաջարկում է մեզ, դա մեր համար, մեր երկրի համար ավելի շահեկան է։ Ես չեմ ասում կատարյալ է, ես չեմ ասում, որ իրենց առաջարկածը լրիվ մեր սրտով է, բացարձակ այդպես չի։ Ես այդ նույն քաղաքակիրթ աշխարհից ավելին եմ ուզում, բայց այդ ավելին առաջարկողը չկա, նրանց առաջարկածը Ռուսաստանի շատ վատն է, այս առաջարկածը ավելի լավն է, մենք պիտի գնանք այդ ուղությամբ, մենք պիտի վերցնենք այդ և պաշտպանված կլինենք, և Արցախի խնդիրը կլուծվի։ Վերջի վերջո միայն Արցախը չի, որ նման խնդիր է ունեցել, ու այդ խնդիրները աշխարհը լուծել է, դրա բազմաթիվ օրինակներ կան, ու այն տեղերում, որտեղ արևմուտքն է լուծել, նորմալ խաղաղություն է, մարդիկ ապրում են, գոնե չեն կրակում, ասենք Կիպրոսում, այն տեղերը, որտեղ Ռուսաստանն է լուծել, այդ Դոնբաս, Լուգանսկ, չգիտեմ ինչ, ինչներ շնորհավորում էին Ղարաբաղի իշխանությունները, փոխանակ ճանաչային Կոսովոյի անկախություն, այսօր իրենք ասում են մեզ էլ Կոսովոյի նման էլի։ Բայց այստեղ չասես վարչապետին, որ պարոն վարչապետ, բա որ քաղաքացիական պայմանագիրը ու կուսակցության ծրագրում գրել է, որ անջատում հանուն փրկության տարբերակով եք ուզում։ Այդ տարբերակով աշխարհում մի երկիր կա, ինչի՞ իրենց չեք ճանաչում։ Ինչի՞ իրեք անկախությունը չեք ճանաչում։ Դրա համար էլ արևմուտքը ձեր վրա պիտի կասկածի, բա ինչ պիտի անի։ Դե փորձեք քայլ արեք, ճանաչեք։ Քայլ արեք, այդ հապկից օգնություն չկա, դուս եկեք, տեսեք կտան 20 օրվա մեջ ֆրանսիական միրաժ ինքնատիրներ թե չեն տա, այդ կփոխի բալանսը թե չի փոխի, թե տունտունիկ են խաղում, չգիտեմ, բայց եթե 10%-ի հնարավորություն էլ կա, որ կտան, 1%-ի հնարավորություն էլ կա, որ կտան, այդ ավելին է, քան այն ինչ հապկն է տալիս, չէ՞։ Այդ տեսեք, շատ հաճախ այդ թերահավատությունը արևմուտքի հանդեպ կա, տարբեր գործիչների մոտ, որ Հայաստանը ինչ էլ անի, Ռուսաստանից ՀԱՊԿ-ը ԵՏՄ-ը դուրս գա, միևնույնն է նրանք չեն տա, որովհետև իրենց շահերից չի բխում, այսպես ասենք, Հայաստանի հետ գործընկերությունը, այսինքն իրենք հա լավ խոստումներ կարող են տալ, ասել շատ լավ է, որ մենք ժողովրդավարական ենք, բայց թերահավատությունը, այսպես ասենք, սերմանվում արևմուտքի նպատակադրումների նկատմամբ։ Անհեթեթ, թող ինձներ են ասողները, նաև անգրագետ մոտեցում ու տեսակետ, առանց իմքեր։ Արևմուտքը դեռ առաջին համաշխարհային պատերազմից 15-20 թվականներ ցույց է տվել, որ այստեղով հետաքրքրված է։ Այդ ուրիշ խնդիր, որ մենք ձեռքներս լվացել ենք ու երկակի խաղ ենք խաղացել։ Արևմուտքը այստեղ լուրջ փողեր է դրել, իրենն էս տարածքները հետաքրքրում են, իրեն հետաքրքրում է թե Ուկրաինան, թե Մոլդովան, թե Վրաստանը, թե Հայաստանը, իրեն ավելին Ղազախստան, այն կողմ գնա, մինչև Ղրղստան, Տաջիկստան հետաքրքրում է։ Արևմուտքը զայրացել է, որ 2020 թվականին Ռուսաստան անունով, Թուրքիա անունով եւ Ադրբեջան անունով երեք պետություն որոշել են իրեն այստեղից դուրս թողել, դուրս վռնդել։ Պատերազմ են սկսել, որի արդյունքում ինքը պիտի այստեղ ներկա չլիներ։ Արևմուտքն էլ հիշաչար է, պատժելու է, այդ երեք ղեկավարներին պատժելու է, այդ տեղի է ունենալու, մենք այդ տեսնելու ենք, արևմուտքը այստեղ շահեր ունի, թե տնտեսական, թե քաղաքական։ Արևմուտքը շահեր ունի եվրոպային ալտերնատիվ գազամատակարարման, արևմուտքը աչքերը չի պակել Իրանի գազային ու նավթային ռեսուրսների վրա, Թուրքմենիայի գազային ու նավթային ռեսուրսների վրա, Կատարի գազային ու նավթային ռեսուրսների վրա։ Այդ ուղիները չպիտի գնան Թուրքիայով, չպիտի գնան Ռուսաստանով, որտեղ դրանք գերտերություններ են ու ցանկացած իրավիճակում իրենց քաղաքական նպատակահարմարությունից ելնելով կարող են փակել թքած ունենալ նույն արևմուտքի տեսակետի վրա, ու արևմուտքը դրա դիմաց պատերազմ չի սկսելու, իսկ պատժամիջոցներն էլ երկար են տևում։ Դրա համար արևմուտքին ձեռնատու է, որ դանցնի Հայաստանով, Վրաստանով, որտեղ մենք այդպիսի խաղեր անելու ունակություն չունենք։ Երկրորդ, մենք շատ լավ հենման կետ ենք, արևմուտքը շահագրգռված է այստեղ ներկա լինելու։ Ավելին, Ռոբերտ Քոչյանը եւ իր թիմի մնացած այն անդամները, ովքեր քաղաքականությունից հասկանում են, ուրիշ բան են ասում, ասում են արևմուտքը մի նպատակ ունի՝ Հայաստանից դուրս վռնդել Ռուսաստանին։ Այո, արևմուտքը այդ նպատակն ունի, ես ասում եմ, որ այդպիսի բան կա, որովհետև շահագրգռված է, որովհետև շահ ունի, հենց այնպես չի ուզում դուրս վռնդի, եւ այդ շահը դուրս վռնդելու իրանց մեր այսօրվա իրավիճակի շահի հետ համընկնում է, որտեղ այդ ավելի լավ է, քան այն ինչ ունենք, այն ինչ որ ունենք, ոչ մի բան է,
Amenor cărăcelui în ce gîdem, gâpani o tânava că ani vreală cine îmi jans că cibat svelu, ienek zeng zinam terk centalu, hayastani tânte sutuner, Pakistan neri udarsit e casneri hashvine linelu, etel jamana cavure. Hayastani tânte sutuner nor tehnologia ne lov cizbi razem velu, nor aşchata teger cem bat svelu uespes. Hakaraka entege. Esor China stani, Hong Kongi, cieval bazmativ tegeru mare mut ki gimnar zernar kutuner pakume. Et աշխատատեղերը բաշխելու է Մոլդովայի, Վրաստանի, Ուկրաինայի վրա եւ նաեւ Հայաստանի վրա։ Մենք այդ ուղղությամբ քայլեր պիտի անենք։ Դրանք նոր տեխնոլոգիաներ են, նոր աշխատատեղեր են, որոնք լուրջ միջոցներ են ապահովելու ողջ Հայաստանի համար, ստաբիլ միջոցներ, ոչ թե Սատիկտոտայի, ՀԴՄ-ի կտրոնի հույսի վրա կամ դրսից եկած ռուսական պատերազմից փախած ընտանիքի վրա, որ այսօր եկել է վաղը գնալու է։ Ու այդ նույն տները վաճառելու է, այն ժամանակ տների գինը ընկնելու է ամենացածրի։ Ամեն դեպքում եկեք հետևյալ հարցով ամփոփենք, մենք խոստացանք 3 սցենարների անդրադառնալ. Միշելի սցենարը, Լաչինի միջանցքը վերաբացել, էլի միջանցքային տրամաբանությամբ, եւ չի մեռում Աղդամը, Ռուսաստանը ասում է Աղդամը եւ Լաչինը բացեք իրար հետ, բայց ի տրամա հակառակ ԵՄ-ի նա միջանցքային տրամաբանություն այդտեղ չի դնում, ասենք հղում չի անում նոյեմբերի 9-ին միջանցքի մասով, եւ կա Ադրբեջանի տարբերակ, երկուսն էլ բաց են, բայց Լաչինը աշխատացնել Ադրբեջանի մաքսային օրենսդրությամբ։ Դուք գիտեք, որն է Նիկոլ Փաշինյանի Արցախի տարբերակը եւ ինչպես է պետք առաջ գնալ, ամփոփ ենք արդեն մեր զրույց։ Ես Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպում եմ ամիսը մի անգամ արտախորհրդարանական ուժերի շրջանակում, որտեղ իմ կարծիքով Նիկոլ Փաշինյանը իր համար ճշտում է քաղաքական դաշտի տրամադրությունները, մենք էլ մեր մասով ճշտում ենք գործող իշխանության տրամադրությունները, եւ այս առումով այդ հանդիպումները երկուստեք շահավետ են։ Վերջին հանդիպմանը ես ներկա չեմ եղել, հույսով եմ այս հանդիպումը առաջիկայում կլինի եւ կփորձեմ հասկանալ, թե որն է քաղաքացիական պայմանագիր կուսակցության մոտեցումը այս 3 ուղիներից մեկով։ Մեր ուղղությունը, հանրապետական հանրապետություն կուսակցության ուղղությունը միանշանակ մեկն է, միանշանակ Շարլ Միշելի առաջարկած տարբերակն է, որով մենք պետք է փորձենք առաջ գնալ, էլ ավելի փորձելով, այսպես ասած, Ղարաբաղի սոցիալական, քաղաքական, իսկ իմ կարծիքով ավելի շատ քաղաքակրթական հանգամանք առաջ տանել, ինչը ցավոք սրտի, քաղաքակրթական ասելով ի նկատի ունեմ մարդու իրավունքների առումով, այն որ Ղարաբաղում 4 նախագահ է փոխվել ու հիմել կարծես ժողովրդի կամքով փորձում են փոխել, իսկ Ադրբեջանում 30 տարի նույնն է, որ Ղարաբաղի բնակիչը իրավունքներ ունի, իսկ Ադրբեջանի նույնիսկ անդիմությունը իրավունքներ չունի։ Փակել են այդ կուսակցությունները, մենակ Ալիևի կուսակցությունները։ Այսինքն այս քաղաքակրթական բանավեճը, որը Եվրոպային արևմուտքին շատ հասկանալի է, մենք Շարլ Միշելի առաջարկածի մեջ այս քաղաքակրթական բաղադրիչը դնելով ավելի շատ պիտի աշխատենք բան փոքել, ոչ թե խնդիրը մենակ սոցիալական եւ այլ աղետ եւ այլ այս խնդիրների վրա։ Մեր տարբերությունը Ադրբեջանի հետ, մեր բանավեճը Ադրբեջանի հետ քաղաքակրթական է։ Այդ տարածքային չի, այդ սոցիալական չի, դա քաղաքակրթական է մարդու իրավունքների դաշտից։ Այս մեխը բռնած պիտի առաջ գնալ։ Մեր կուսակցությունը դրա կողմնակիցն է։ Ես կուզենամ, որ Հայաստանի Հանրապետությունում գործող մնացած կուսակցություններն էլ համարեմ, որ ես ճիշտ մոտեցում է, իսկ նրանք, ովքեր որ համարում են դա ճիշտ մոտեցում չի, ներկայացնեն իրենց մոտեցումները, եւ մեր մոտեցումը գոնե սխալ չհամարեմ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Factor TV-ում հյուրընկալային հանրապետություն կուսակցության ղեկավար Արամ Սարգսյանի։ Որոնք են հղի կնոջ աշխատանքային իրավունքներն ու արտոնությունները։ Աշխատող կինը գործատուին ներկայացնում է տեղեկանք հղիության մասին։ Գործատուն իր նախաձեռնությամբ չի կարող կնոջն ազատել աշխատանքից, մինչև հղիության և ծննդաբերության արձակուրդի ավարտը գումարած 1 ամիս։ Հղի կնոջ և մինչև 1 տարեկան երեխա խնամող աշխատողի պահանջով կարող է սահմանվել ոչ լրիվ աշխատանքային օր կամ շաբաթ։ Անհրաժեշտության դեպքում հղի կինը կարող է բժշկական հետազոտություն անցնել աշխատանքի ժամին։ Արգելվում է հղի կնոջը պարտադրել մեկնել գործուղման, իրականացնել արտաժամի աշխատանք, հերթապահություն, ներգրավել օրենսդրորեն սահմանված ծանր առանձնապես վնասակար աշխատանքներում։ Վտանգավոր գործոնների վերացման հնարավորություն չունենալու դեպքում
Գործատուն պարտավոր է կնոջը նրա համաձայնությամբ փոխադրել այլ աշխատանքի կամ տրամադրել լրացուցիչ վճարովի արձակուրդ։ Աշխատող կանանց տրամադրվում է 140 օր արձակուրդ, որից 70-ը հղիության և 70-ը ծննդաբերության։ Բարձ ծննդաբերության դեպքում հատկացվում է 155 օր արձակուրդ, որից 70-ը հղիության և 85-ը ծննդաբերության։ Միաժամանակ մեկից ավելի երեխաներ ունենալու դեպքում տրամադրվում է 180 օր արձակուրդ, որից 70 օրը հղիության, 110 օրը ծննդաբերության։ Նորածին որդեգրած կամ խնամակալ նշանակված, ինչպես նաև փոխնակ մոր միջոցով երեխա ունեցած աշխատողին, երեխայի կենսաբանական մորը տրամադրվում է արձակուրդ երեխայի ծնվելու օրվանից մինչև 70 օրական դառնալը։ Երկու և ավելի երեխայի դեպքում արձակուրդը տրամադրվում է մինչև նորածինների 110 օրական դառնալը։ Երեխայի ծննդից հետո 30 օրվա ընթացքում երեխայի հայրը ևս կարող է հնգորյա վճարովի արձակուրդ վերցնել։